Չնայած կառավարությունը բարբերաբար հայտարարում է փոքր եւ միջին բիզնեսին սատարելու մասին, իրականում Հայաստանի հարկային մարմինները չեն դադարում ՓՄԴ-ների նկատմամբ հետապնդումները։ Հարկատուների կողմից բազում են բողոքները այն մասին, որ հարկային մարմնի աշխատակիցներն իրենց լիազորություններն իրականացնելիս հաճախ առանց բավարար հիմնավորումների կամ պատճառաբանության վերցրել են հարկատուների աշխատավայրում գտնվող տարբեր իրեր, օրինակ համակարգիչ եւ այլն, որոնք ի դեպ անմիջապես չեն առնչվել ստուգման նպատակներին կամ հարկային մարմնին ոչ անհրաժեշտ տեղեկատվություն են եղել։ Նման դեպքերում օրենքի կամայական կիրառումը հանգեցրել է անձանց տնտեսական գործունեության ազատության եւ սեփականության, տիրապետելու, տնօրինելու, օգտագործելու անհիմն սահմանափակման, ինչպես նաեւ առանձին դեպքերում խախտել անձի տեղեկատվության գաղտնիության իրավունքը։ Այսպես, հարկային մարմնի լիազոր անձը տվյալ լիազորությունը իրականացնելիս պարտավոր է կազմել պատշաճ արձանագրություն, ընկել վերցված փաստաթղթերի կրկնօրինակները, վերցնել միայն նյութեր, իրեր, որոնք ստուգումների իրականացման համար որևէ էական նշանակություն ունեն։ Ստուգման նպատակներին անմիջականորեն առնչվող նյութերը, իրերը վերցնել միայն բավարար հիմնավորումների և կամ պատճառաբանության առկայության դեպքում։ Վերցնել միայն տնտեսվարող սուբյեկտի բնականոն աշխատանքին չխոչընդոտող անհրաժեշտ նյութեր, իրեր։ Հաճախ բողոքներ են ստացվում այն մասին, որ նախարարության աշխատակիցները հերթական ստուգումների և օպերատիվ հետախուզական աշխատանքների շրջանակներում ոչ պատշաճ են վերաբերվում քաղաքացիներին։ Իրենց անհիմն պահանջները չիրականացնելու դեպքում սպառնում քրեական գործ հարուցել, խոչընդոտում փաստաբանի գործունեությանը, դրանով իսկ խախտելով հարկային ծառայողի վարքագծի կանոնները։ Նշենք, որ հարկային ծառայողի վարքագծի կանոնների համաձայն հարկային ծառայողը պարտավոր է անհարկի չընդգծել իր պաշտոնական դիրքը, լինել քաղաքավարի հարկատուների, գործընկերների, ենթակա անձանց և ղեկավարության հետ, ապահովել մարդու և քաղաքացու իրավունքների ու օրինական շահերի պաշտպանությունը։